Total Football AM կայքը ներկայացնում է Super League. Ընդհանրապես նմանատիպ միջոցառումները առաջին անգամ չեն մասնակցում, որովհետև նմանատիպ միջոցառումները Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհուրդը կարևորում է, առաջ ապրելակերպի գաղափարը, դա նրա համար շատ կարևոր է։ Բազմաթիվ սպորտային միջոցառումների մասնակցության և ունենք հաջողություններ, քանի որ Երևանի պետական համալսարանը և համալսարանի ուսանողական խորհուրդը ունեն իրենց ակումբները տարբեր սպորտային բնագավառներում, մինի ֆուտբոլ, վոլեյբոլ, բասկետբոլ։ Դրա արդյունքներում հիմնական շեշտը, քանի որ մեծ մասը սիրում է Հայաստանի Հանրապետությունը ֆուտբոլ, հիմնական մասը զբաղվում է ֆուտբոլով ու բացի միջ բուհական և արդեն միջ ֆակուլտետային ֆուտբոլի առաջնություններից արդեն ունենք հաջողություններ նաև այլ բնագավառներում, այսինքն այլ մրցաշարերում, օրինակի համար վերջերս տեղի ունեցել բանկլուբների առաջնություն, որտեղ Երևանի պետական համալսարանի հիմնականը Երևանի պետական համալսարանի ուսանողներ էին, նախկին և ներկա ուսանողներ, որի ժամանակ մենք ունենք Բոկախ Ունիոնի թիմը և այդ թիմով դարձան չեմպիոն։ 2 տարի առաջ բիզնես լիգային մասնակցելով մենք նաև չասեմ դրական արդյունք, մեր համար բացասական արդյունք է, որովհետև առաջին անգամ էր նոր մասնակցություն է և կարելի ասել մրցակիցներին թերագնահատելու արդյունքում ունեցանք անհաջողություններ, բայց այս տարի արդեն ունենալով փորձ ու բացասական փորձ, այդ փորձի արդյունքում ձեռքբերած որոշակի հմտությունների արդյունքում տրամադրվածությունը մարտական է և կփորձենք արդեն այս տարի ցույց տալ մեր իրական ուժերը և ամենակարևորը չթերագնահատել մասնակիցների։ Կրպատումները շատ են, հիմնականը համալսարանականներ, նաև թիմի այլ մասնակիցների, եթե անձնական երկրպատումներ, եթե արդեն ընկերական շրջապատից երկրպատումներ, թիմին Երևանի պետական համալսարանի ուսանողները, ինչպես նշեցի, ներկա և նախկին ուսանողներ են լինելու, նաև կլինեն հրավիրված մարդիկ, բայց 1-2 մարդիկ են լինելու հրավիրված, որը որ այդ թիմով մենք ունեցել ենք հաջողություններ և Երևանի պետական համալսարանի որպես հենց ԵՊՀ թիմի անդամներն այդպես ներկայանանք արդեն մրցաշարին, որի ժամանակ արդեն մեր ասելիքը կասենք արդեն խաղի միջոցով։ Մյուս մասնակից թիմերի ամբողջ կազմերին բնականաբար ոչ, բայց կան մարդիկ, կան անհատ ֆուտբոլիստներ, ում հետ առանձին արդեն ճանաչության միջոցով, գիտենք, որ այդ մարդիկ խաղալու են, գիտեն, որ շատ ուժեղ ֆուտբոլիստներ կան, որ մասնակցելու են մրցաշարին և պայքարը լինելու է շատ։ Առհասարակ սիրած ֆուտբոլային ակումբը Բարսելոնան, սիրած ֆուտբոլիստը Պատրիկ Ռիվերտ։ Հայկական ֆուտբոլին հետևում են, բայց ոչ շատ խորացված տարբերակով, բայց երբ որ ժամանակային առումով մի քիչ ժամանակ լինում է, փորձում ենք ներգրավված լինել հայկական ֆուտբոլի առօրյա։ Մյուս մասնակիցներին իհարկե բոլորին մաղթում եմ առողջ մրցակցություն և թող հաղթի ուժեղ լինի։